Այդ տարին նոր հանրահավաքների մասին, ինչպես եք դրան վերաբերվում ու ինչպես նաև կառավարությունից առայժմ չեն արձագանքել Նիկոլ Փաշինյանի հետ զրույցի ժամանակ Լուկաշենկոյի այդ այսպես ասած խոսքերին, ինչպես կմեկնաբանեք։ Նախ ինչ վերաբերում է անդիմությանը, որովհետև ձեզով չեմ ուզում մեկնաբանեմ, որովհետև ես իմ մոտ տպավորությունը, որ իրենք տենց մի հատ լոզունգ կա ռուսերեն հնչող ներողություն եմ խնդրում դրա համար, որ ասում է «Նիկագդա նի աստանավլիվեսը պազոր սդականցա»։ Իմ մոտ տպավորությունը, որ իրենք այդ լոզունգով են առաջ գնում, եւ ցավում եմ օրինակ, որ Իշխան Սաղաթելյանը չի հասկանում, որ այդ դերը ինքնասպանության, քաղաքական ինքնասպանության դերը տենց իրեն են վստահել։ Ես ուղղակի ապշում եմ, որ կարելի է չհասկանալ, որ իրեն ուղղակի դրդում են քաղաքական ոչնչացման, որովհետև ասենք չի կարելի, մենք ընդդիմություն ենք եղել, մենք գիտենք հանրահավաք անելը ինչ է եւ ինչի համար, երբ պետք է դու կանգ առնես, երբ պետք է չշարունակես։ Դե բախի եք հարցնում իրանց մասին, ինչ խոսամ, հիմա մարդիկ գալիս են ազգային ժողով, այն դեպքում չեն գալիս հայաստանյան սամանդրական դատարանի դատավորի ընտրության, չեն գալիս տարբեր օրենքների ընտրության ժամանակ, գալիս են այն ժամանակ, երբ որ Զատուլինի այդ հարցը բարձանում եւ գալիս են Զատուլին պաշտպանելու համար։ Հիմա իրենք Հայաստանի Հանրապետության падգամավորներ են, չեն գալի նիստի այնքան ժամանակ, միչեւ Զատուլինի թեմայալում վեր են կանում, գալիս են, որ Զատուլինին պաշտպանեն։ Հասկան, իսկ ինչ վերաբերում է պարոն Լուկաշենկոյի արտահայտություններին, ես ցավում եմ, որ ստիպված եմ արձագանքել, որովհետև որևիցե լրջություն ես իր արտահայտությունների մեջ չտեսա եւ մտավախություն ունեմ, որ նույնիսկ արտահայտած մտքերը այնքան էլ իրենը չէին։